ենք, շնորհակալ եմ։ Հարգելի հայրենակիցներ, անկեղծ ասած կուզեի հիմա թվարկել հերթով բանտարկյալներին անուն անառուվ, ցավոք չեմ կարող, որովհետև երեք մի հաշվարկի արդյունքի մասին իմացա, որ 2018 թվականից առ այսօր մենք ունենք մոտ 10,000, կրկնում եմ 10,000 բռնաճնշումների եւ բռնաճնշումների ենթարկվող, ինչպես նաեւ քաղ բանտարկյալներ։ Դուք պատկերացնում եք, սա խոսքը մի երկրի մասին է, որի իշխանությունները հայտարարում են, որ Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավարության բաստիոն է։ Ստացվում է, որ ըստ իշխանությունների Հայաստանի Հանրապետության ժողովրդավարության բաստիոնում կա 10,000 քաղբանտարկյալ։ Հետևաբար ես չեմ կարող թվարկել անուն առանուն, սակայն ես այս պահին ուզում եմ առանձնացնել հատկապես կին քաղբանտարկյալներին, որոնք ենթարկվում են հետապնդումների, որոնք բռնաճնշումների են բնականաբար ենթարկվում։ Ուզում եմ հիշեցնել Լիդիա Մանթաշյանի մասին, որի նկատմամբ հետապնդումները դեռևս շարունակվում են եւ արդարությունը հաստատված չէ։ Եվ ուզում եմ առանձնացնել այս պահին Արեգնազ Մանուկյանին, մեր ընկերոջը, մեր գործընկերոջը, մեր պայքարի ընկերոջը, որը եւս կալանավորված է, եւ սա աբսուրդ է, եւ ժողովրդավարություն հայտարարած երկրում կնոջը պատժում է կտրելով ընտանիքից, կալանավորելով, բռնաճնշումների ենթարկելով եւ հնարավորություն չտալով շփում անչափած երեխայի հետ։ Գիտեք, մխիթարանք չէ, որ Արեգնազին թույլ են տվել իր երեխայի հետ տեսակցել։ Ես չեմ կարծում, ես առաջինը խոսում եմ որպես կին, հետո նոր մտածում որպես քաղաքական գործիչ, որպես կին, որպես մայր, ես չեմ պատկերացնում մոր եւ դստեր, անչափած դստեր հանդիպումը մի վայրում, որտեղ, չգիտեմ, Աստված մի արասե, որ հայտնվի որևէ մեկը։ Հետևաբար այստեղ որևէ արդարության մասին խոսք չկա, հետևաբար այստեղ ողջունելու ոչինչ չկա, որովհետև երեխան իր ծննդյան օրը չի կարողանալու ուրախանալ։ Սա ուրախություն չէ։ Սա, չգիտեմ, հերթական դերասանությունն է, որ այս իշխանությունները փորձում են այսպես ժողովրդիների մանիպուլացնել։ Իբրև թե տեսեք, իրենք ժողովրդավար են։ Խոսքս ուզում եմ ուղղել տարբեր կառույցների, որոնք սիրում են, այսպես ճամարտակել, խոսել ժողովրդավարությունից, մարդու իրավունքներից։ Դրանք տարբեր եվրոպական, այսպես երկրների դեսպանատների ներկայացուցիչներն են Հայաստանում, Եվրամիությունն է ներկայացությունն է Հայաստանում։ Գիտեք, ես տարբեր դատավարությունների եմ լինում, երբևէ որևէ անգամ եւ դատավարությունների իհարկե քաղբանտարկյալների չեմ հանդիպել որևէ ներկայացուցիչի նման կառույցի։ Մեկ-երկու անգամ մի դեսպանատան ներկայացուցիչ մեկ-երկու անգամ եկավ դատավարության ուղղակի ներկա ստանալու համար եւ վերջ։ Այսինքն մենք որևէ փաստարկում, որևէ գրանցում, որևէ հայտարարություն առ այսօր չենք տեսել, որ այո, Հայաստանի Հանրապետությունը բռնապետական երկիր է եւ այստեղ մարդիկ կալանավորվում են ոչ թե հանցանք գործելու համար, այլ ընդամենը այլ կարծիք ունենալու։ Այսօր այստեղ պաստառների վրա մեր ընկերները կալանավորված են եւ շատ հազարավոր մարդիկ բռնաճնշումների են ենթարկվում լոկ այն պատճառով, որ չեն ընդունում Հայաստանի ապամոնտաժման քաղաքականություն այս իշխանությունների կողմից, որ չեն համակերպվում Արցախը որպես հայրենիք չունենալու մտքի հետ։ Հետևաբար այս մարդիկ ընդամենը դատապարտված են, որովհետև իրենք ընդամենը ուզում են հայրենիք ունենալ։ Հետևաբար ամոթ ու հազար ամոթ բոլոր այն կառույցներին, բոլոր այն դեսպանատան ներկայացուցիչներին, որոնք խոսում են ժողովրդավարությունից։ Իդեպ, ուզում եմ հիշեցնել, վերջերս, եթե չեմ սխալվում, իրեն առաջին տիկին հայտարարած մի կին խոսում էր բռնաճնշումների մասին, բռնության մասին կանանց, ես կարծում էի, որ ինքը հիմա այստեղ պիտի լիներ։ Դե բնականաբար չկա, որովհետև իրենց նպատակը այլ է, իրենց դերասանությունն է, մեր իսկական պայքարը, եւ մենք կանգ չենք առնելու, շարունակելու ենք պաշտպանել մեր իրավունքները, որովհետև ես որպես Արցախի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր եւ Արցախի Հանրապետության քաղաքացի ես պիտի վերադառնամ իմ տուն,
Դա իմ բացարձակ իրավունքն է եւ պիտի ապրեմ իմ տանը։ Իսկ Հայաստանի Հանրապետությունում իմ հայրենակիցները պիտի կարողանան ապրել ազատ, անկախ, ինքնիշխան հայրենիքում, կարողանան ապրել արժանապատիվ ու բարգավաճ։ Շնորհակալ եմ։